Շնորհակալություն մեծարգո պարոն վարչապետ, սիրելի Գյորգի, զանգվածային լրատվության միջոցների հարգելի ներկայացուցիչներ, տիկնակ և պարունակ, ինձ համար մեծ պատիվ է առաջին պաշտոնական այցը կատարել Վրաստանի Հանրապետություն, որովհետև մեր քաղաքական օրակարգում Վրաստանի հետ հարաբերությունների հետագա զարգացումը ունի առանձնահատուկ տեղ և առանձնահատուկ նշանակություն։ Մենք միշտ էլ աշխատել ենք հայ-վրացական հարաբերությունների զարգացման համար, անկախ նրանից, թե ինչ գործունեությամբ ենք զբաղվել։ Ես ինքս որպես լրագրող, որպես պատգամավոր և հիմա արդեն որպես Հայաստանի Հանրապետության վարչապետ, իմ ուժերի ներածին չափով ամեն ինչ արել եմ հայ-վրացական հարաբերությունների զարգացմանը նպաստելու համար և զգում եմ, որ ահա մոտեցել է, հայտնվել ենք այն կոնկրետ իրավիճակում, երբ եթե ոչ բոլոր առնվազն բազմաթիվ ցանկություններ ի կատարածելու և իրագործելու հնարավորություն ունենք, ես ուզում եմ շնորհավորել ևս մեկ անգամ Վրաց պետությանը, Վրաստանի ժողովրդին և անձամբ պարոն վարչապետին պետականության վերականգնման 100-ամյա տոնի կապակցությամբ։ Մենք նույնպես նշեցինք առաջին հանրապետության 100-ամյակը և իսկապես այդ տոները իրար հետ կապված են և Հայաստանի Հանրապետությունը հրճակումը տեղի է ունեցել Թիֆլիսում և սա այս փաստը նաև ինքնին ցույց է տալիս, որ հայ-վրացական հարաբերությունները շատ խորն են և դրանք ունեն քաղաքական, պատմական, մարդկային, մշակութային կոնտեքստ և այս հարաբերությունները պետք է հետագայում ավելի զարգանան և ավելի խորանան և մենք պայմանավորվեցինք այդ ուղղությամբ շատ ինտենսիվ և գործնական քայլեր անել։ Ընդհանուր առմամբ կարծում եմ, որ մենք այն մթնոլորտը, որ կա հայ-վրացական հարաբերություններում և այդ մթնոլորտը միշտ եղել է պոզիտիվ, մենք այդ խնդիրը ունեցել ենք և հիմա էլ ունենք և ես հույս ունեմ, որ մենք այդ խնդիրը կլուծենք, այդ պոզիտիվ մթնոլորտը վերածել շատ ավելի մեծ արդյունքների տնտեսական ոլորտում, քաղաքական հարաբերությունների ոլորտում, երկոմ հարաբերությունների մյուս ոլորտներում վերածել կոնկրետ արդյունքների և ես հույս ունեմ, որ մենք առաջիկայում միջկառավարական համագործակցության հանձնաժողովի նիստի, հանձնաժողովի աշխատանքների ակտիվացման շնորհիվ կկարողանանք կոնկրետ արդյունքներ արձանագրել մեր երկոմ համագործակցության բազմաթիվ ոլորտներում։ Մենք իհարկե քննարկեցինք նաև երկարաժամկետ տեսլականի անհրաժեշտությունը մեր հարաբերություններում, որովհետև համոզված եմ, որ մենք ունենք երկարաժամկետ և կարճաժամկետ ընդհանուր շահեր և մենք պետք է ամեն ինչ անենք ոչ միայն կարճաժամկետ շահերի այսօրվա օպերատիվ խնդիրների լուծման համար, այլև պետք է մտածենք երկարաժամկետ կտրվածքով, որպեսզի կարողանանք այսօրվա իրողությունները ավելի ճիշտ գնահատել, ավելի մասշտաբային գնահատել և այսօրվա գործողությունները կառուցել ապագայի և երկարաժամկետ համագործակցության տրամաբանությամբ։ Մենք Վրաստանի հետ ունենք մի շարք համատեղ նախագծեր և մենք իհարկե ակտիվորեն կաշխատենք այդ նախագծերը ժամանակին և բարձր որակով իրագործելու համար, մենք պիտի աշխատենք նոր համատեղ նախագծեր ունենալու շուրջ և մենք համոզված ենք, որ ընդհանրապես հայ-վրացական հարաբերություններում չլուծվող խնդիրներ չկան, որովհետև ամենակարևոր գործոնը խնդիրների լուծման տրամադրվածությունն է և ցանկությունն է և մենք եկել ենք, մեր պատվիրակությունը եկել է Թբիլիսի հավաստելու մեր պատրաստակամությունը եղբայրության և բարեկամության մթնոլորտում քննարկել բոլոր հարցերը և մենք համոզված ենք, որ այս մթնոլորտը և տրամադրվածությունը կարող է լրջագույն
զարգացումներ բերել մեր հարաբերություններում եւ ես շատ ուրախ եմ արձանագրելու համար, որ Վրաստանի կառավարությունը եւ անձամբ վարչապետը նույնպիսի տրամադրվածություն ունի մեր հարաբերությունների հետագա զարգացման համար եւ ըստ էության մենք գտնվում ենք մեր հարաբերությունների զարգացման մի հանգրվանում, որտեղ հնարավորություն կա մեծ լիցք, մեծ թափ եւ մեծ էներգիա հաղորդել մեր երկկողմ հարաբերություններում եւ այդ հարաբերությունները խորացնել բոլոր ուղություններով եւ բոլոր մակարդակներով։ Իհարկե կարևորագույն խնդիր է տարածաշրջանի կայունությունը, մենք պարոն վարչապետի հետ մտքեր փոխանակեցինք նաեւ տարածաշրջանային կայունության եւ խաղաղության անվտանգության հարցերի շուրջ, եւ այստեղ նույնպես մենք պետք է մեր ջանքերը համատեղենք, որովհետեւ տարածաշրջանի կայունությունը կարևոր է բոլորիս համար եւ հետագա զարգացումների կարևորագույն նախապայման է։ Ես ուզում եմ հավաստիացնել, որ մենք իսկապես շատ տպավորված էինք այն հետաքրքրությամբ, որ Վրաստանի հանրությունը ցուցաբերում էր Հայաստանում ապրիլ-մայիս ամիսին տեղի ունեցած ոչ բռնի Թավշյա ժողովրդական հեղափոխությանը եւ մեզ շատ ջերմացնում է մեր հիշողությունը վրաց լրագրողների ակտիվ մասնակցության եւ համագործակցության վերաբերյալ։ Ես այստեղ տեսնում եմ ծանոթ դեմքեր, ովքեր մեզ համար արդեն հարազատ են դարձել, եւ շատ տարօրինակ էր, որ վերջին 15-20 օրվա ընթացքում մենք նրանց քիչ էինք տեսնում, եւ ուրախ եմ, որ ահա այսպիսի առիթ կա, բայց ես հույս ունեմ, որ այդ փոխադարձ հետաքրքրությունը կպահպանվի ոչ միայն մեծ քաղաքական իրադարձությունների շրջանում, այլև այդ հետաքրքրությունը մենք փոխադարձաբար կպահպանենք, որովհետև կա մի այսպիսի տարօրինակ հանգամանք, կարծում եմ, որ մենք շատ դեպքերում տեղյակ չենք լինում մեր երկրների ներսում տեղի ունեցող կարևոր իրադարձություններից, եւ լրատվության դաշտում նույնպես մենք բազմաթիվ անելիքներ ունենք, որպեսզի ավելի լավ ճանաչենք իրար խնդիրները եւ ավելի լավ տեղեկացված լինենք մեր երկրներում տեղի ունեցող process-ների մասին, եւ ընդհանրապես մենք շատ մոտիկ ենք, բայց անհրաժեշտ չափով կարծում եմ նաեւ մեր երկրները, մեր ժողովուրդները քաղաքական process-ների առումով ավելի լավ իրար ճանաչելու եւ ավելի մոտ լինելու անհրաժեշտություն ունեն։ Իհարկե մենք եկել ենք այսօր այստեղ կոնկրետ հեռանկարներ բացելու եւ կոնկրետ խնդիրներ լուծելու հնարավորությունը ստեղծելու համար, եւ ես համոզված եմ, որ մեր հարաբերություններում կլինեն լրջագույն եւ նոր զարգացումներ, եւ այդ նոր զարգացումները կբխեն Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի Հանրապետության շահերից, որովհետեւ մենք որպես ինքնիշխան երկրներ առաջին հերթին պարտավոր ենք ելնել մեր ազգային շահերից եւ սպասարկել մեր ազգային շահերը, եւ ես համոզված եմ, որ մեր կառավարությունները ունեն բավարար կամք, բավարար հմտություն, որպեսզի մենք կարողանանք այս համագործակցությունը դարձնել խիստ արդյունավետ այնպիսի մակարդակի, որ Հայաստանի Հանրապետության եւ Վրաստանի Հանրապետության քաղաքացիները զգան իրենց ամենօրյա կյանքում մեր հարաբերությունների մերձեցումը, եւ զգան մեր բարեկամության խորացումը, եւ զգան այն պոզիտիվ մթնոլորտը, որ հաստատված էր իմ ու վարչապետի քննարկման ընթացքում։ Շնորհակալ եմ այս ջերմ ընդունելության համար։ Ես համոզված եմ, որ մենք Թբիլիսիում շատ հետաքրքիր եւ բովանդակալից ժամանակ կանցկացնենք, եւ իհարկե պարոն վարչապետ, հույս ունեմ առաջիկայում ձեզ տեսնել Երևանում, եւ որպեսզի այս մթնոլորտը, այս տրամադրությունը մենք հնարավորություն ունենանք շարունակել։ Իհարկե ուրախ եմ նաեւ արձանագրել, որ աշնանը տեղի ունենալիք ֆրանկաֆոնիայի գագաթաժողովում, որ տեղի է ունենալու Երևանում, Վրաստանը բարձր մակարդակով մասնակցություն է ունենալու, մենք իհարկե շփվելու շատ առիթներ կունենանք, բայց ես կարծում եմ, մենք չպետք է բավարարվենք դրանով, եւ պետք է անընդհատ նորանոր առիթներ փնտրենք իրար տեսնելու, իրար ժպտալու եւ իրար հետ խնդիրներ քննարկելու եւ բոլոր հարցերը բարեկամության եւ եղբայրության մթնոլորտում լուծելու համար։ Ողջունում եմ եղբայրական վրաց ժողովրդին։